Հարգելի գործընկերներ, ներկա ասնեմ ազգային ժողովի 7-րդ գումարման հաշվից հանձնախմբի 21-րդ արձանագրությունը, թիվ 21 արձանագրությունը ազգային ժողովի հաշվից հանձնախմբը նախագահության Վահագն Հովակիմյանի, քարտուղարության Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստայանի արձանագրում է սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Գոր Հովանիսյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում, ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկության մասնակցել են 101-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 101 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեցին 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կոմ 24 դեմ 75։ Մի բան այստեղ ուղղակի նկատեմ, տիկին Իսայանը չի մասնակցել, այսինքն մենք ձևաթուղթը պատրաստել էինք հաշվի, որպեսզի հաշվի հանձնախումբը ամբողջանա, ամփոփման փուլին տիկին Իսայանը չի մասնակցել, որտեղ պատվիրակության կազմում պետք է հանդիպման մասնակցել, դրա համար ուղղակի ասեմ, որ իմանաք։ Այսքան։ Շնորհակալություն, որոշումը չի ընդունվել, նիստը ավարտվեց։